Հայաստանի 1400 հարկատուների ցանկում 2021 թվականի տվյալներով 55-րդ հորիզոնականը զբաղեցնում է կենցաղային էլեկտրատեխնիկայի վաճառքով զբաղվող VLV Center սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Մեկ տարում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 3 միլիարդ 905 միլիոն 819 հազար դրամ հարկեր եւ տուրքեր։ Մասնավորապես 1 միլիարդ 767 միլիոն 636 հազար դրամ վճարել են հարկերի գծով, 2 միլիարդ 138 միլիոն 183 հազար դրամ մակսատուրքեր։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 331 միլիոն 15 հազար դրամ շահութահարկի գծով է վճարել, 234 միլիոն 588 հազար դրամ եկամտահարկի գծով, 2 միլիարդ 559 միլիոն 28 հազար դրամ ավելացած արժեքի հարկի գծով եւ 781 միլիոն 188 հազար դրամ այլ հարկեր եւ վճարներ են ուտկարել պետական բյուջեից։